Aha te inchu e Turkian or araj uzum shahagortsel Mehri michantsk'a ënd vorum Hayastana chi karogh shahel ay tsanaparneri shahagortsumits kani vor khagakaget Konstantin Kalachiovi karevor khosk'a Armblog info kentrun grum e Hents ais patjarov e vor Turkian or araj uzum e shahagortsel Mehri michantsk'a khagakaget ghekavar Konstantin Kalachiov Turkian Hayastanin hamarum e tshnamakan yerkir ankakh nranits te inch en mtatsum Hayastani ishkhanutyunere Nikol Pashinyan Turkiayi massin Hayere Turkiayi hamar Պատմական ճշնամի են նրանք հայերին վերաբերում են ոնց քրդերին անգամ ավելի վատ Թուրքիան Հայաստանի տարածքները դիտարկում է բացառապես որպես առևտրի գազի ու նավթի տարածման ուղի Կասպից ծովից եւ Ադրբեջանից դեպի Թուրքիա այնտեղով Եվրոպա դրա համար նրանք օր առաջ ուզում են շահագործել Մեղրի միջանցքը ընդ որում Հայաստանի ոչ միայն գումար չի փոխանցվելու այդ ճանապարհների շահագործումից Հայաստանը չի կարող շահել այդ ճանապարհների շահագործումից քանի որ տնտեսապես լավ վիճակում գտնվող Հայաստանը Թուրքիան եւ Ադրբեջանին պետք չէ Քաղաքագետ քաղաքական վերլուծական խումբ կազմակերպության ղեկավար Կոնստանտին Կալաչիով Իրավիճակ է փոխվել ամերիկյան երկու ղերց Հայաստանի լրագիր կետեմը գրում է Անվտանգային հարցերում ԱՄՆ-ն Հայաստանում ակտիվ չի եղել բայց հիմա իրավիճակը փոխվում է հայտարարել է ԱՄՆ կոնգրեսական Ֆրենկ Փալոնը նա ասել է որ ԱՄՆ-ն Հայաստանում ակտիվ չի եղել քանի որ Հայաստանում ռուսական ռազմաբազա կա եւ Հայաստանն անդամակցում է ՀԱՊԿ-ին որի կազմում է նաեւ Ռուսաստանը մենք մի քիչ ավելի մեծ դեր կարող ենք խաղալ ոչ միայն Հայաստանի այլև Արցախի անվտանգության դիրույթում եւ ես կարծում եմ որ մտահոգի չէ որ ռուս խաղապահները Արցախում նույնպես վտանգված են ինչ որ առումով, որովհետև Ռուսաստանը կարող է որոշել, որ այլևս չի ցանկանում այնտեղ խաղապահ զորք ունենալ, ասել է Փալոնը։ Կոնգրեսականը Հայաստանի խորհուրդ է տալիս ավելի սերտ շփումներ ունենալ Եվրամիության ու ՆԱՏՕ-ի հետ։ Միգուցե անհրաժեշտություն այդ ուղությամբ նայել այս պահին Հայաստանի համար, որովհետև ռուսական անվտանգության պակտը կարծես թե Հայաստան չի ընդգրկում։ Երեկ Երևանում ամուլի ասուլիսի ժամանակ ԱՄՆ ներկայացուցիչների պալատի ժողովրդավարական գործընկերության հանձնախմբի նախագահ Դեյվիդ Այս ԱՄՆ-ի եւ Հայաստանի միջև ռազմական համագործակցության մասին հարցին այսպես է պատասխանել. Որևէ կոնկրետ հայտարարություն դրա վերաբերյալ այսօր չունեմ, բայց խոսնակ Փելոսին շատ հստակ անդրադարձ է արել։ Ակնհայտ է, որ տարածաշրջանում բալանսը փոխվում է հաշվի առնելով Ռուսաստանի հետ կապված իրադարձությունները։ Միգուցե որոշ ուժեր այլևս այնքան արմատական չեն, ինչպես եղել են, եւ վստահաբար կլինեն փոփոխություններ։ Այս պահին քննարկումներ տեղի են ունենում մասնավորապես այն մասին, թե ինչ հարաբերություններ կզարգանան Ներառյալ անվտանգային տիրույթում այս քննարկումները բավական ինտենսիվ են ընթանում։ Ամեն ինչ ասված է պարզ առանց ենթատեքստերի։ Ընդհանրապես հիմա աշխարհում բոլորն ուղիղ են խոսում, աշխարհակարգ է փոխվում, դիվանագիտական խրթին ձևակերպումների եւ սեթևեթանքների ժամանակ ու կարիք չկա։ Նույնքան պարզ ամերիկացի օրենսդիրները հայտարարում են այն մասին, որ ՀՀ իշխանությունը մեղմ ասած անհրաժեշտ քայլեր չի կատարում անվտանգության ու արտաքին քաղաքականության հարցերում, համարժեք չլինելով համաշխարհային փոփոխություններին։ Հայկական քաղաքացին ընդհանրապես եւ մասնավորապես խորհրդարանը կազմող ուժերն իրենց պրիմիտիվ բնույթով գործընկեր չեն համաշխարհային փոփոխությունների ժամանակաշրջանում, ինչն էլ Հայաստանը դարձնում է այդ փոփոխությունների օբյեկտն ու թիրախ։ Տարիներ առաջ ամերիկյան փորձագիտական հանրությունը, որի վերլուծական զեկույցները դրվում են ՊԴՊ-ի եւ Պենտագոնի մշակումներում, Հայաստանն արժևորել էր այս տեսանկյունից 2010-ական թվականների կեսին լիովին ռուսականացված երկիր ԵԱՏՄ բռնակցում բոլոր ենթակառուցվածքների վերջնական օտարում, ռուսական ուժային կառույցների բանակի ինտեգրում եւ այլն։ Ինչ տեխնոլոգիայով է դուրս բերվելու այդ իրավիճակից։ Դա իսկապես բարդ փորձագիտական մտքի համար հետաքրքիր խնդիր էր։ Միևնույն ժամանակ հայկական քաղդասի փորձագիտական շրջանակների ու ԶԼՄ-ների գերակշիռ մասի ռուսահպատակության ու ծայրահեղ դեգրադացվածության պայմաններում որևէ տեխնոլոգիա չէր կարող աշխատել, ինչն էլ անխուսափելի էր դարձնում հայկական կորուստները։ Դրանք ավելի են մեծանում հայկական գործոնի եւ իրավունքների փաթեթի գիտակցման բացակայության կամ դիտավորյալ անտեսելու պատճառով։ Իսկ աշխարհում շատ լավ գիտեն հայկական գործոնի իրական ուժը, մասնավորապես Մոսկվան ու Անկարան, եւ նրանց համատեղ ագրեսիայի ծավալն ուղի համեմատական է հայկական գործոնի ուժին։ Ռուսաստանը հեռանում է Հայաստանն ու Կովկասյան տարածաշրջանը թուրքերին հանձնելով։ Հայկական գործոնի չեզոքացման, ըստ այդմ հայկական պետականության վերացման, ռուս-թուրքական պլաններն անհնար կլինեին, եթե Հայաստանում լիներ սեփական գործոնի եւ իրավունքի գիտակցում։ Դրանք համաշխարհային զարգացումների համատեքստում դիտարկելու կարողություն ու հայտ։ Ռուսաստանին հայերը պետք է ճանապարհեին ոչ թե մինչև վերջ կառչելու նրանից անխուսափելիորեն կորուստներով, եւ դա էր նոր աշխարհակարգում Հայաստանի քաղաքական հայտի ու սուբյեկտության գրավականը։
Իրանը պատրաստվում է անցնել Արաքսը։ Թեհրանում սպասում են ագրեսիա Հայաստանի դեմ, լրագիր ԿՏՄ-ը գրում է։ Երկու շաբթի առավոտյան Իրանի իսլամական հեղափոխության պահապաների կորպուսից համակային զորքերի զորավարժություն են սկսել Արաքսի շրջանում, արևելյան Ադրբեջան և Արդաբիլ նահանգների հյուսիսում։ Այս մասին հայտնում է Իրնա գործակալությունը։ Իսլամական հեղափոխության պահապաների կորպուսի հրամանատար գեներալ Մոհամադ Փակփուրն ասել է, որ մշակվում են գիշերային հարձակողական գործողություններ անօթաչու թռչող սարքերի միջոցով, Արաքս գետի վրայով կամրջի կառուցում, հաղորդակցությունների և բարձունքների գրավում և վերահսկում։ Վերջին երկու տարիների ընթացքում Իրանը առնվազն 3-րդ խոշոր զորավարժություններն է անցկացնում Հայաստանի օկուպացված շրջանների սահմանին։ 2021 թվականի հոկտեմբերին Իրանը ծանր տեխնիկա է տեղակայել իր հյուսիսային սահմանին, զգուշացնելով, որ թույլ չի տա աշխարհաքաղաքական սահմանների փոփոխություններ։ Իրանական ներկայի զորավարժությունները տեղի են ունենում Հայաստանի հարավը բռնակցելու անթաքույց փորձերի ֆոնին։ Ֆրանսիան ուղղակիորեն մեղադրել է Ռուսաստանին ագրեսիայի փորձի մեջ, իսկ ԱՄՆ-ն ասել է, որ Ռուսաստանի գործողությունները նման չեն խաղաղության հաստատման ջանքերին։ Իրանական վարժանքների Արաքս գետով անցման ճանապարհների գրավման սցենարը վկայում է այն մասին, որ Իրանը պատրաստվում է ռազմական գործողությունների իր սահմանին։ Ավելին, Թեհրանի ռազմական միջամտությունը չի բացառվում, եթե երրորդ ուժերի կողմից փորձարվի վերահսկողության տակ առնել Հայաստանն Իրանը կապող ճանապարհները։ Նիկոլ Փաշինյանն այսօրվա գրառումը նույնպես հնարավոր ռազմական ագրեսիայի անուղակի հաստատում է։ Մի քանի ամիս է շրջանառության մեջ է դրվել Հայաստանի կառավարության որոշումը արևելյան Ադրբեջանի և Նախիջևանի միջև կապն ապահովելու համար հայ-ադրբեջանական սահմանի 3 անցակետ ստեղծելու մասին որոշման նախագիծը։ Հայաստանը սպասում է Ադրբեջանի դրական արձագանքին, գրել է Նիկոլ Փաշինյանը։ Բաքուն և Մոսկվան ուշադրության չեն էլ արժանացրել Հայաստանի առաջարկները և միջանցքի ուժային բացման հավանականությունն ու ժամկետները կախված են Իրանի և Արևմուտքի դիրքորոշումից։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցները խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը, Slim.am-ը գրում է։ Արևմուտքի պատժամիջոցները Ռուսաստանի դեմ, որոնք սահմանվել են Ուկրաինայում գործողությունների համար, խոչընդոտում են Թուրքիայում 20 միլիարդ դոլար արժողությամբ ատոմակայանի կառուցմանը։ Այս մասին հաղորդում են ամերիկյան լրատվամիջոցները։ Խոչընդոտի հիմնականում հանդիսանում է մասերի մատակարարումը, ինչը և ստիպում է հետաձգել նախագիծը, որն ակնկալում է, որ բավարարել Թուրքիայի էներգետիկ առիքների մոտ 10%-ը։ Պաշտոնյաներից մեկն հայտնել է, որ կայանի 4 ռեակտորներից միայն մեկն է գործարկվելու մինչև 2023 թվականը երկրի 100-ամյակին նվիրված միջոցառումների շարքում։ Նշենք, որ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը փետրվարին հայտարարել էր, որ հաջորդ տարի երկու ռեակտորները միանալու են ցանցին, որը անհնարին է արդեն։ Անկարան և Մոսկվան քննարկում են պոտենցիալ խնդիրներ, ինչպիսիք են սարքավորումների ձեռքբերումը, որոնք պետք է ապահովեն երրորդ երկրներից կապալառուի Ռուսաստանի պետական վերահսկողության տակ գտնվող Ռոսատոմ կորպորացիայի կողմից, ասել է թուրք բարձրաստիճան Ջան Պաշտոնյան, որն անմիջականորեն մասնակցում է շինարարությանը։ Ռոսատոմն հայտնել է, որ գործարանի համար սարքավորումների արտադրությունն ու առաքումը կատարվում է ժամանակացույցի։ Ծրագիրը ֆինանսավորվում է ռուսական Սբերբանկի կողմից, որի նկատմամբ ԱՄՆ-ն ու Եվրամիությունը պատժամիջոցներ են կիրառել։ Ռուսաստանի Դաշնության պատգամավոր Միխայել Դելյագինը հայտարարել է, որ Ռուսաստանը պետք է հարված հասցնի Ադրբեջանի նավթային արդյունաբերությանը։ Երևան Times.com-ը գրում է. Ռուսաստանի Դաշնության պետդումայի պատգամավոր Միխայել Դելյագինը «Ռոսիա 24» հեռուստալիքի 60 րոպե հաղորդման եթերում կոչ արել խստորեն և միանշանակ պատժել Ադրբեջանին, կամ ինչպես ինքն է անվանել թուրքական վստահված անձին, Լեռնային Ղարաբաղում իր գործողությունների համար, և հարված հասցնել Ադրբեջանի նավթարդյունաբերությանը Արցախում հարձակման համար։ Միխայել Դելյագինը խոսքով մեծ վտանգ է նաև սպասվում Բաքվից, քանի որ ադրբեջանցիները խախտել են հրադադարը Արցախում։ Բաքուն պաշտոնապես հայտարարեց, որ իրենք չեն լքել օկուպացված տարածքները, ուստի ամերիկացիների տվյալ դեպքում Թուրքիայի, ավելի ճիշտ թուրքական վստահված անձանց կողմից, արբանյակների այս ագրեսիվ քաղաքականությունը իրական վտանգ է ներկայացնում։ Սա պետք է պատժվի խիստ և միանշանակ։ Ինչու է մեզ պետք Ադրբեջանի նավթարդյունաբերությունը։ Մենք նրա կարիքը չունենք, դրանք պետք է խոցել։ Եթե մարդիկ խոսքերից չեն հասկանում, հավանաբար ստիպված կլինեն հասկանալ գործից, ասել է Ռուսաստանի Դաշնության պատգամավորը։